Այսօր Facebook-ում տեսա մի այսպիսի հետարքի տեսանյութ Փաշինյանը ասում էր, որ ինչու են երեխաները արարատ նկարում դպրոցում։ Կարող են իրենց ուսուցչուն նկարեն, կարող են իրենց ուսուցչին նկարեն, կարող են իրենց մամային նկարեն, պապային նկարեն, կարող են նկարել իրենց մորքուրին, մորքուրի մարդուն, քերուն, քերակնոջը նկարեն, տատին, պապին նկարեն, հորս ասել էի, նկարեն։ Գիտեք, հետաքրքիր է, որ Փաշինյանը բնույթով հեղափոխական է, բայց հեղափոխությունը մի քիչ սխալ է հասկացել։ Ասենք այն որտեղ որ պիտի հեղափոխություն աներ, այդտեղ հեղափոխություն չարեց։ Տատական համակարգը չփոխեց, համալությունը դրեց նույն համալությունը, ասենք մնաց, ասենք փոխում է, այդ այնտեղը չի որ պիտի փոխեր, հա։ Ամեն ինչ մնաց նույնը, դու գրեթե ամեն ինչ, ասեմ քիչ ազնիվ լինենք, բայց հիմա ուզում է փոխի մեր մենտալիտետը։ Հետաքրքիր է, ասենք ինքնին համարում է, որ Այվազովսկի տուֆտա նկարիչ է էլի, որ նկարել է Արարատը։ Այն Սուրենյանցն էլ մի բան չի, բանը, ասենք, Մարտիրոս Սարյանն տենց հա ինչ է Արարատը նկարել, որ իրանց դրան շանը նկարել ավելի լավ կլներ, և այդ որի հասումը լավ հասկացանք, ես համարում եմ դա անառողջ ինչ-որ մի հատ երևույթ է, իհարկե, բայց հետաքրքիր է, որ այն մարդիկ, ովքեր որ նստած էին այդ դալիճում, ես չգիտեմ, էդի բաններ, նիստներ, կառավարության նիստներ, ինչ էր, բայց նստած էին, քպեից երևի շատ քպեից մարդիկ էին նստած։ Լավ, մեկը չկա ձեռը բռնի ասի, լավ, ունեք այդ ինչեր ես խոսում։ Ինչեր ես խոսում, что ты несешь։ Ունեք գիտեք ինչ, եթե վերցնենք լավ, եթե համարենք, որ մեր պետական սիմվոլիկայից հանում ենք Արարատը, որովհետև չգիտեմ, 4-րդ հանրապետությունը ստեղծում թե 5-րդն է, 6-րդն է, չգիտեմ, այդպես է որոշեն, հա։ Ասենք այս փեչատների վրայից բաման հանում է, այդ կնիկների վրա, դա առանձնապես ասենք մի բան չի, ասենք կնիկ է, այսօր կա, վաղը չկա, վաղը մյուս օր ընդհանրապես էլեկտրոնային կլինի, էլի այլով պետք է մտածի Արարատը կավրեն թե ոչ, հա։ Բայց մտնում է մարդկանց տները, դասարանները, ասում է մի կախեք, մի դրեք, մի քիչ շատ չեղավ, ժողովուրդ։ Մի քիչ շատ չեղավ, ասենք, ինձ ինչ-որ մեկը ասի Արարատ մի նկարի, մի գրի Արարատի մասին, կամ կինո մի նկարի, կամ մի կախի պատիցդ, կամ բան, ես կարծում եմ դա արդեն ինչ-որ տենց աբսուրդ, հիվանդագին ինչ-որ մոտեցում է ընդհանրապես քաղաքացու նկատմամբ։ Որովհետև ես ինքս եմ որոշում, իմ պատին ինչ եմ կախելու, քեզ ինչ եմ նկարում, ինչ եմ իմ երեխեն ինչ է նկարում, ասենք իր դասարանում։ Իշխանություն ես, իշխանություն համարում է, որ տենց պիտի անի, մեր խելքն չի ասում, ասում ենք, հա դե երևի դե ճիշտ է բան, բայց մարդկանց տները մտնելը ո՞րն է։ Այդ ինչ բան է։ Դեք այն բաները, որ իսկապես պիտի փոխվեր, նենց էլ չփոխվեց։ Ես հիմա խոսեմ դատական համակարգի մասին, որը որ մի խայտառակություն է հիմա այսօրվա դրությամբ, հիմա տեսեք, եթե հիմա մենք գնանք այդ Միքայել Սրբազանի դատավարությանը, դուք գիտեք ես ինչպես եմ վերաբերվում եկեղեցուն, որ շահառուչ եմ եկեղեցու, դրապես համարում եմ, որ հայ առաքելական եկեղեցին դա KGB-ի ֆիլիալն է այսօրվա դրությամբ, լավա թևատա հիմա էտա, և հիմնավորել եմ իմ խոսքը, որ չի կարող մի այդպիսի ազդեցիկ կառույց, որը որ նաև Սփյուռքի հետ այդքան աֆիլացված է, հա, լինի բան, լինի չեզոք, անկախ, ազգային, պարզա որ ոչ, պարզա։ Բայց հիմա հիշենք ինչի համար են այդ մարդուն դատում։ 2 տարի առաջ, թե 3 անցյալ տարի, ինչեր ասեց, որ պետք է լինի Հայաստանում հեղաշրջում, Քոչարյանը նյուժելի պարոն Քոչարյան, երկրորդ նախագահ, մի ծանոթ գեներալ, մի
ախպերս իմիջ բան տենց ազդեցիկ չունես որ զորքը հաներ եւ հեղաշրջումներ, որովհետեւ ընդրություններով հնարավոր չի անել որևէ։ Հնարավոր չի իշխանությունը փոխել հնարավոր չի։ Տենց ասես այդ մարդը։ Անցան տարիներ։ Մեկ էլ հոպ այսօր դա հիշվում է։ Հիմա ես անգրագետս դաշտում աշխատող անգրագետ մարդ եմ, բան չեմ հասկանում։ Հիմա ես ինչ մտածեմ, դա քաղաքական հետապնդում է, թե իսկապես պետությանը պաշտպանելու մի քայլ, որ պետությունը պիտի պաշտպանվի։ Ոչ։ Եթե այն ժամանակ բռնեիք, դա կլիներ պետությունը պաշտպանելու մի քայլ, որովհետև մարդը ակնհայտ դրդում էր ռազմական ինչ-որ տենց բաների, հա, ռազմական հեղաշրջման։ Իսկ հիմա պրիմիտիվ ընտրություններից առաջ մարդուն փագելու գործողություն է։ Ու պետք չի մեզ ոչխարի տեղ դնել, մենք շատ լավ հասկանում ենք ամեն ինչ։ Շատ լավ հասկանում ենք։ Ինչի եք մարդկանց ներվայնացնում ես, դա չեմ կարծում, ոնց որ հատուկ անենց անի, որ մարդիկ ներվա։ Բռնողները ժամանակ բռներ, խի չէր բռնում, ինչ ես հիմա բռնում։ Ինչի համար։ Ում բերանն ես լեզու դնում, եւ ինչի համար ես այդ լեզուն դնում, այդ մարդկանց բերանը։ Ես համոզված եմ, որ Վաշտանիգը որ կա, բանի Լեննագանի քաղաքապետը, պարզա չէ որ լիքը քրեական գործ կա։ Ու ասենք ոնց կարող է Խարոշի Լեննագանի տղեն քրեական գործ չունենա։ Դի գամոտել է, դի հաստատ մի բան մերազեղնի էլի, ասենք Խարոշի տղը, ինչ եղնի ու ռապչան, հա։ Ու այդ ասենք այս ընտրությունների ժամանակ հանգարց քեշենք, որ Վաշտանիգը ժամանակին տեքստիլի տոպով կդոր է կողծե։ Հա։ Կամ մեծ կոմբինատից սերվիլատ կալբաս է կողծե։ Ու հաստատ էլի կլինի հետապնդում։ Հիմա ես ինչ մտածեմ, այդ մարդը հեղափոխություն եղավ 7 տարի համար հանգիստ ապրեց, մեկ էլ հոպ ընտրությունների ժամանակ կպարզվի, որ քրեական հետապնդում կա։ Արա ամոթ է։ Ժամանակավրեպ այդ հետապնդումները ցույց են տալի, որ դու ձեզ ոչ թե պետությունն է հետարքրում, պետությունը, ասենք, վտանգի տակ է, որ կարող է լինի հեղաշրջումով, չէ, ձեր իշխանությունն է հետարքրում ընդամենը, վերընտրվելու համար տինտիրիկներ եք անում այդքան բան։ Ասма որ մեկ ասեմ, ժողովուրդ ջան, այսօր եկել եմ սիրուն տեղ, որ ձեզ սիրուն տեղեր ցույց տամ մի քիչ, թե չէ հա տնից եմ անում։ Բանա թանգարանա, ես հա Կիրակի օրերը իմանան Չինաստանից չի եկել, էլի այնտեղ տանն էր, հա, ասեց խորովածանենք, ասի չէ, ինչքան կարելի է ուտել։ Խորոված չնենք, երթանք բան, երթանք մի հատ սիրուն տեղ։ Հա, հունակետ ինչի ես անում, կարա, այն օրը շատ լուրջ, բանն Չինաստանից եկել է։ Ասել է խորոված, ուզում ես խորոված, լուրջ ես ասում։ Արա երկրում որտե 120 փախստական, 120,000 փախստական կա այսօր։ Հացին կակա են ասում շատերը։ Այդ պատերազմ բան, այդ սախտանուն տված բան, դա չասեմ։ Հավ դուք նամուս ունեք։ Ես առաջ, օրինակ, պատերազմից առաջ, ամեն ինչ քեֆը նկարում գցում էի բան։ Գցում էի համացանց։ 55-ամյակս ով է հիշում, չգիտեմ, հիմա կգրեք։ Բան է անում, ֆլեշ մոբ է արել, չէ՞։ Փող ավակեք ծնունդ արեմ ձեր հաշվին, բամանա, 200,000 ավակվեց, լավ էլ ծնունդ արին, 3 օր կերանք խմեցին։ Բայց պատերազմից հետո դες բաներ չեմ անում, ժողովուրդ։ Չէ, ամաչում եմ, որ կարող է պատահի հաց ու պանիրը որ դրած, այն սեղան ինչ որ մեկը չունի։ Որև փախստականներ ունենք, ինչի է շուն հաչացնում վրետ, ինչի արա, ինչի մար, ու հիվանդ ես դու ես չեմ հասկանում։ Խորովածանը կերը կոմադես ինչ ասում։ Դա ինչ անելու բան է, ինչի համար է դա արվում։ Որ մեկ ասեմ, ժողովուրդ ջան, ամսի 9-ին Բրբանքում, սթեյջում խաղալու եմ ստենդափ ջազ, շատ լավ խումբ եմ ավակել, պրոֆեսիոնալ երաժիշտներ են, շատ լավ ամերիկացի, շատ լավ շոու եմ մտածել իրանց հետ միասին, Տոմսերը տիկետ միկետում,
Արեք գանք հավաքվենք մի հատ լավ քեֆ անենք իրար հետ ներկայացում անենք ինչ ան դուք եք մասնակցում այդ ներկայացմանը sense թե այնց այդքան բան ինչ ասեմ լայք դրեք եթե հավանեցիք ես նյութը ստանացեք եթե համարում եք որ ես իմ հետևորդների հետ լավ գործ եմ անում մի կարծեք որ իշխանությունը կարող է անգարց խելք հավաքի ընդհանրապես տենց է այդ հոգեբաններն են ասում մինչև անցման շրջանը երեխու սեռական հասունությունը մինչև 15 տարեկան եթե խելք հավաքեց դեբիլ մնաց դեբիլա մնալու մի կարծեք որ հանկարծ կարող է դրոք որևէ իշխանավոր խելք հավաքի դες բան չկա հանկարծ այն թերմացկները բանը այդ նախկիններն ասած հանկարծ չարիթավորով եք ես ինչ որ ասում եմ այդ ձեր ջրաղացին ջուր չեմ լցնում իմ սիրտնացավում ու իմ նման մարդկանց սիրտնացավում իրանց սրտին դարման եմ ուզում անեմ որ հասկանան որ կան մարդիկ որոնք որ այլ կերպ են մտածում Եվ շուտով լելու անդրություններ հանկարծ չասեք որ այն մենք ալտերնատիվ բա եթե իրան չընտրենք ում ընտրենք մի ասել է ում թվուր չտամ էլի էլ չեմ ուղղորդելու ասել եմ մի քանի անգամ ամեն անգամ չեմ ասում այսի հաստատ փող ստացես նրանից կամ նրանից կան արտախորհրդարանական ուժեր կան աչքերներդ բացեք գլուխներդ մի քիչ շարժեք մի քիչ մտածեք կան Կամ էլի կմնան սրանք, հետո կգային մեն պատի խլինք հնդիմությունը, որ հետո Մոսկվայում լացում եք չենք կանում Փաշինյանին անենք, վայ, կան չեն, այդ իդիոտներ, որ հետում են իրանց թվում է թե բան է, էլի, կարան Մոսկվայով մեր վրա ասենք ազդեն։ Ու տենց էլի կռիվ կանեն, բան Արարատը կնկարենք, չենք նկարի, բան լուրջ խնդիր է, էլի Արարատը պատին կախեն, թե պատին չկա, ամոթ արա, եկա մարդ է կարա, այդ անտերը սիմվոլ է, Արարատը սիմվոլ է, ոչ մի տարածքային պահանջներ, մենք չունենք, պետական այդ զիբիլներից հանում եք, հանեք, հարց չկա, ձեր փեչատներից հանեք, հարց չկա, չի էլ տեսել որ պեչատի Արարատ կա, բայց դու վեսար ասես ես Արարատ կախեմ, թե չէ, հիմա գնում է Արարատի ռաբիզացումը, հիմա ամեն մի կոշկակարի բուտքում կախած կլինի Արարատ, բոլոր դպրոցներում պատին կախած կլինի Արարատ, Սաղյանը կդնեն Արարատ, մարդիկ, ես բանը, որ մի հատ էլ երեխա ունենայի, տղա աղջիկ, տղու անունը կտնեի Մասիս, աղջկանն Արարատ, ինադու Լավ